Սիրելի դաշնակցական գործընկերներ, ինձ թվում է դուք ալտերնատիվ իրականությունում եք ապրում կամ այնքան եք ձեր կներեք արտահայտությանս համար երեսպաշտության մեջ խորացել, որ չեք հասկանում, էլի ինչա կատարվում։ Պարոն Խաչատրյանը եկել ասում է, ով ասում է Արցախ կամ խոսում է գերիների վերադարձի անհրաժեշտության մասին, ենթարկվում է բռնաճնշումների կամ քրեական գործ է հարուցվում կամ բռնում են, չեմ հիշում կոնկրետ որ ձևակերպես, բայց միտքի հետ էր, որ ասում է Արցախ կամ ասում է գերիները պետք է վերադառնան, իրան բռնում են։ Նախ պարոն Խաչատրյան, ձեզ ինչ չեն բռնել այդ դեպքում։ Կամ ձեր խմբակցության բոլոր անդամներին ինչ չեն բռնել։ Կամ ուժեղ հերթի մեջ չեք։ Մի վարքյան, մի խոսեք տեղից։ Հաջորդը դուք հասկանում եք ինչ վատ բան եք անում։ Բայց կարող չեք հասկանում, ես փորձեմ բացատրեմ, էլի իմ տեսանկյունից ինչ եք դուք շատ վատ բան անում։ Եթե խոսքը Քոչարյանի մասին է, իրան, չգիտեմ արդեն կալանավորեցին, չկալանավորեցին, կալանավորեցին։ Իրա դեմ քրեական գործով ինքը հասնում է, ոչ թե որովհետև ինքը հասնում է Արցախ, այլ որտև ըստ մեղադրանքի, օրինակ, մի հատ տարածք է 2 հեկտար առել, 40 միլիոն դրամով փոխանակել է մեկ արել պետական տարածքի հետ, էլի 2 հեկտար, ծախել է 1.740 միլիոն դրամով։ Ոչ թե որտև ասել է Արցախ, հասկանում եք։ Ոչ թե որտև ասել է գերիները պետք է վերադառնան։ Տեսեք, նա ես ասում եմ, մեր գերիները պետք է վերադառնան։ Զգում եք, չէ՞ որ ածն չեկավ իմ հետևից։ Գիտեք ինչի չեկավ։ Որտև ես չեմ առել տարածք 40 միլիոն դրամով, որ հետո փոխանակել եմ պետական այլ նույն չափի տարածքի հետ եւ վաճառել 1.740 միլիոն դրամով։ Կամ որտև իմ 2-ամյա որդին միլիոնատեր չի հիմա։ Գուցե դրա համար ածն իմ հետևից չի գալիս, այլ ոչ նրա համար, որ ես չէի ասում գերիները պետք է վերադառնան։ Դիտեք միշտ ասել եմ, կամ այդ ինչ բան է, անդամ գալիս եք ասում եք, ով որ խոսում է գերիների վերադարձի մասին, սենց, մենք ենք ամեն օր խոսում։ Ձեր կուսակիցները իմ հետ, ասենք, տարին 4 անգամ 5 տարի եկել են Ստրասբուրգ ԵԽՎ նիստերի։ Հարցրեք, ես խոսում եմ գերիների մասին, թե չեմ խոսում։ Պարոն Խաչատրյան, ձեզ նախազգուշացում է։ Պարոն Խաչատրյանը տեղից ասում է, Փաշինյանը չթողեց, որ Թրամփը գերիներից խոսա։ Դուք հասկանում եք, ես լուրջ եմ ասում, ես պարոն Խաչատրյան, լրություն։ Ես լուրջ եմ ասում, ես պարոն Խաչատրյանին ճանաչում եմ եւ անձնապես լավ եմ վերաբերվում։ Ես հրաժարվում եմ հավատալ, որ ինքը իրոք տենց չի մտածում։ Ես վստահ եմ, որ տենց ասում է, ուրեմն ինքը իրոք մտածում է, որ Թրամփը ուզում էր ասել բերեն գերիներին, Փաշինյանը ասեց չէ, հանկարծ չբերեք մեր գերիներին։ Ու սա ես չգիտեմ ինչ է, ես լուրջ եմ ասում, իրոք մի օր ինձ հրավիրեք դաշնակցության գրասենյակ, ես պետքա ձեր հետ զրույցներ վարեմ, սենց չի լինի։ Դուք կտրվել եք իրականության զգացումից, դուք այնքան եք ձեր մեջ ռադիկալացել, որ հասկանում եք պարոն Խաչատրյանը, հասուն մարդ, նախկին նախարար մարզպետ, հավատում է, որ վարչապետ Փաշինյանը Թրամփին ասել է խնդրում եմ, Mr. President, հանկարծ գերիներից չխոսակ։ Հա չի թողել, հա, ուզում ես արդեն նստացնում էին օթանա, որ մեր գերիները կային, Փաշինյանը ասեց ոչ։ Ու ինչի ասեց, որ դուք տարին, ասենք, 300 օր գաքստեղից իրան մեղադրեք, որ գերիները հետ չեն գալիս։ Հասկանում եք, ասացի աբսուրդ է։ Բայց կրկնում եմ, սիրելի բարեկամներ, ովքեր որ ունեն բարեկամներ, որոնք քրեական հետապնդման են ենթարկվում կամ կալանավորված են կամ տնային կալանքի տակ են, հանգիստ շարունակեք խոսել գերիների վերադարձի համար։ Դրա համար չի, որ ձեզ քրեական հետապնդման են ենթարկում, այլ ենթարկում են քրեական հետապնդման, որովհետև դուք կամ ձեր բարեկամները ենթադրաբար քրեական հանցագործություն են իրագործել, դրա համար էլ գալիս է պատիժը կամ ժողովրդի վրեժը, ինչպես ես անվանում եմ արդարադատություն։ Բայց մեծագույն երեսպաշտությունն է դա, հասկանում եք, գրկել քո ենթադրյալ ապօրինից հետ բերված 200 միլիոնը ու ասել, գիտեք ինչ կա, ինձ հետապնդում են, որովհետև ես ասեցի Արցախ։ Այ քեզի բան։ Այսինքն դուք ձեր հույսը ինչի վրա եք դրել, որ երիտասարդները, ասենք 18 տարեկան, որ ծնվել են Քոչարյանի նախագահությունից հետո պետք է իրանք դա չիմանան։ Հիասթափեցնեմ ձեզ, իրանք իրենց ծնողներին ունեն, տատիկ-պապիկներին ունեն, բոլորը ամեն ինչ տեսնում են ու կրկնում եմ, կա բան, որը ակնհայտ է, էլի մարդիկ տեսնում են, ասենք Քոչարյանը նախագահ էր, ավարտեց իր նախագահությունը, մի 100 հատ բիզնես ուներ արդեն, գույք հեկտարներով, որոնք 40 միլիոնով առնում է, 1.740-ով ծախում է։ Ու նայում են մեզ տեսնում են, մենք ինչա մեր հետ կատարվում։
Օրինակ վարչապետ Փաշինյանը քանի բիզնես ունի, 0։ Հետո կիմանաք, որևէ խնդիր չկա։ Ինչ վերաբերվում է հայ առաքելական եկեղեցուն, Ժորժ ջան, եկեք բոլոր փաստարկները հələ մի կողմ թողնենք, աստվածաբանական, դոգմատիկ, քաղաքական, բոլոր փաստարկները թողնենք մի կողմ։ Համաձայն ենք, չէ՞ բոլորս, որ հայ առաքելական եկեղեցու գլուխը պետք է լինի կոնսենսուսային կերպար։ Ինքնին այդ պաշտոնի նկարագրությունը դա է ենթադրում, անվան մեջ էլ կա ամենայն հայոց կաթողիկոս, վեհափառ հայրապետ, այսինքն ասում, ինչ ասում, այս պաշտոնյան նախ պետք է լինի վեհ, որ իրան փառավորենք, ինքը պետք է լինի հայրապետ եւ հետեւաբար չպիտի լինի հայր, որովհետեւ հայրը չի կարող լինել հայրապետ, օրինակ ես հայրապետ չեմ կարող լինել, այն պարզ բանի բերումով, որ ես չեմ կարող լինել բոլորի հայրապետը, որտեղ ես հայր եմ, ես իմ որդու հայրն եմ, ես վերջ չեմ կարող լինել հայրապետ, խնդրում եմ ինձ երբևէ հայրապետ չանվանել, եւ ամենայն հայոց կաթողիկոս, ամենայն հայոց, բոլոր հայերի, հիմա Ժորժ ջան, այդ մարդը, որի անունը չի կարելի տալ, այնց իրավիճակ է ստեղծել իր գործողություններով, որ իրան մի կերպ անվանես, մի մասն է սենց անում, մյուս կերպ անվանես, մյուս մասն է սենց անում, հասկանում ինքը դարձել է պարակտման խորհրդանիշ։ Եվ նույնիսկ եթե դուք իրան շատ եք սիրում, որտեղ ինքը ձեր կաթողիկոսն է։ Ոչ, ձեր, հենց այդ է պրոբլեմը, Տիկին Վարդանյան, ինքը ձեր կաթողիկոսն է, ինքը իմ կաթողիկոսը չի, ու դրա մեղավորը ինքն է, հասկանում եք, ինքը իրան զրկել է ամենայն հայոցի տիտղոսից, ինքը էլ ամենայն հայոց չի։ Նույնիսկ եթե դուք համարում եք, որ մենք սխալ ենք, կապ չունի, մենք սխալ ենք, սխալ չենք, փաստ է, որ ժողովրդի կեսը չի ընդունում այդ մարդուն։ Դրա համար ինչ ինքը կարող է անել, ինչ կաներ իրական հայրապետը։ Կասա Ժորժ ջան, լավ, ես գնամ, թող կոնսենսուսային մարդ կա։ Դա է ճիշտը։ Տեսեք, քաղաքական գործիչն է, ես պարտավոր չեմ լինել կոնսենսուսային կերպար, օրինակ։ Շատ նորմալ է, որ այս դահլիճի 60%-ը, չգիտեմ, ինձ լավ է վերաբերվում, 40%-ը միջին։ Չնայած մարդ ես, չգիտեմ։ Դա նորմալ է, որտեղ ես ամենայն հայոց, ամենայն ազգային ժողովոց ԱԺ նախագահը չեմ։ Բայց այն մարդը պետք է կոնսենսուսային լինի ու հերիք ասենք, լավ, չեք հոգնել այս թեմայից ընդհանրապես։ Խնդրում եմ նրան, եթե լսում է, նա ում անունը չի կարելի տալ, ազատեք մեզ ձեր պարակտիչ ներկայությունից մեր հոգևոր եւ քաղաքական կյանքում։ Ինձ ընդհանրապես պետք չի, որ հաջորդ կաթողիկոսը լինի իշխանամետ, լինի ԿՊ-ական, պետք չի։ Թող լինի մարդ, ում բոլորը կընդունեն ամենայն հայոց։ Ու մարդ, որը չունի զավակ։ Կամ թող հիմա կանոնները փոխեն, պաշտոնապես ամրագրեն, որ կուսակրոնությունը հանում են, թող ունենա զավակ, ես ոչ մի խնդիր չունեմ։ Բայց եկեք այս երեսպաշտությունն ավարտենք։ Մեկ էլ թրիփի հետ կապված պարոն Խաչատրյան։ Ասում եք, թրիփի իրագործումը չի ապահովում Հայաստանի ապաշրջափակումը։ Տեսեք, մի տարի առաջ, օգոստոսի 8-ին, երբ որ ստորագրվեց խաղաղության հռչակագիրը, բոլորը ասում են, այս ինչ է, բոլոր ընդդիմադիրները, էլի։ Ասում են, այս ինչ է, Հայաստանը իրանց ճանապարհ տալու փոխարենը ոչինչ չի ստանալու։ Նախ, եթե դուք ուշադիր կարդաք, ինչա գրած, թրիփի իրագործումը ընդհանուր տարածաշրջանային ապաշրջափակման բաղադրիչ է։ Թրիփը դրա մաս է։ Եվ պայմանավորվածությունը հետևյալն է, բացվում է եւ թրիփը, եւ մնացածը։ Օրինակ, երասխ, սադարակ, երկաթգիծը։ Եվ դա նշանակում է, որ մեր երկաթգծային կապը ոնց որ մեր երկաթգծային ոնց որ մեր տարածքն է երկաթգծի համար բացվում Ադրբեջանի համար եւ ոչ միայն երկաթգծի։ Այնպես է իրանցը մեր համար։ Եվ բացի դրանից իրադարձությունները զարգացան այնպես, որ փաստացի հիմա մեր համար ապաշրջափակումը մասամբ ավելի շուտ է սկսել իրագործվել, քան Ադրբեջանի համար, որովհետեւ ուզում եմ ձեզ
ձեր ուշադրությունը հրավիրել եմ փաստի վրա, որ մենք հիմա Ադրբեջանի տարածքով երրորդ երկրների հետ երկաթուղային կապ ունենք։ Իդեպ, ուզում եմ նաև այն մեկ այլ բանի վրա ուշադրության հրավիրեմ ձեր, որ մենք հիմա Թուրքիայի տարածքով էլ Թուրքիայի եւ երրորդ երկրների հետ երկաթգծային կապ ունենք։ Ոնց է կարելի սա նկատել, չգիտեմ, շնորհակալություն։